Բարև ձեզ, հարգելի լրագրողներ։ Այս բրիֆինգից անմիջապես հետո պաշտոնական այցով մեկնում եմ Ղազախստան եւ կարեւոր համարեցի մեկնելուց առաջ տեսնել, թե ինչ հարցեր են մնացել ձեր մոտ այս ընթացքում մեր ունեցած հարց ու պատասխաններից հետո։ Խնդրեմ։ Առավելագույնը մի ժամ կարող է տևել մեր բրիֆինգը, խնդրեմ։ Պարոն Փաշինյան, վաղարշապատի ընտրություններից հետո գրառում էիք արել եւ առանձնացնելով երրորդ կետը ասել եք, որ ձեր ընտրությամբ կարևոր լիցք տվեցիք մեր սրբության սրբոց Մայր Աթոռը Սուրբ Էջմիածինը կտրիճ տեսությունից ազատելու գործընթացին։ Ինչ լիցքի մասին է խոսքը։ Ի վերջո ընտրություններում Էջմիածին քաղաքում կոնկրետ եւ ձեր քաղաքացիական պայմանագրի թեկնածուն եւ ընդդիմադիր մյուս թեկնածուն գրեթե նույն չափ ձայն են ստացել, մոտ 100-ի տարբերություն է, այսինքն Էջմիածին քաղաքում կոնկրետ այդպես է բաշխվել ձայները եւ հանրագումարը եղել է, որ համայնքների է շատ ստացել, ինչի արդյունքում եւ հաղթել է քաղաքացիական պայմանագիրը։ Խոսքը ինչ լիցքի մասին է, ինչպես եք դա ստացել այդ հաղորդումը, ինչպես եք իրացնելու, ի վերջո երբ է կայանալու ձեր ասած հոգեվոր հավաքը եւ նկատելի է, որ այն եկեղեցիներում, որտեղ դուք կիրակի օրերը չեք գնում պատարագի, մարդիկ չեն գնում, այդ թվում եւ ձեր աջակիցները, օրինակ Հովհաննավանք երկու անգամ գնացիք, ձեր հետևից եկել էին մարդիկ, երրորդ անգամ դուք Հովհաննավանք չգնացիք, նախընտրեցիք այլ եկեղեցի, այդպես էլ ոչ մեկ չգնաց եւ չմասնակցեց Ստեփան Ասատրյանի պատարագին։ Շնորհակալություն։ Ես տեղյակ եմ, որ այնտեղ պատարագներ են տեղի ունենում եւ մարդիկ գնում են ոչ պակաս, քան գնում էին իմ գնալուց առաջ։ Եվ կամ դուք սխալ տեղեկություն ունեք։ Դուք եղել եք անձամբ այնտեղ։ Այո։ Դե գիտեք, ես գիտեմ, որ մարդիկ, ես էլ անձամբ չեմ եղել, բայց ես ինֆորմացիայի որոշակի գուցե ավելի հավաստի աղբյուրներ ունեմ, քան դուք, կներեք, գուցե կարող է դուք ավելի հավաստի աղբյուրներ ունեք, բայց ես ունեմ հավաստի աղբյուրներ, եւ մարդիկ գնում են այնտեղ, նորմալ հոգեվոր կյանք է, կյանքը շարունակվում է։ Ինչ վերաբերում է լիցքին, հենց այդ լիցքն է, լիցքի մասին է խոսքը, որ Վաղարշապատում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ նրա թեկնածուն հաղթել են եւ ցանկացած քաղաքական տենց իրադարձություն լիցք է տալիս հենց Վաղարշապատում նույնպես, Էջմիածնում նույնպես։ Այսինքն հենց ինչ որ գրել էի, այդ նկատի ունեի։ Հա, ինչ վերաբերվում է Մայր Աթոռը ազատագրելու գործընթացին, գիտեք, շատ տարբեր մեկնաբանություններ կան դրա հետ կապված, բայց այս դեպքն էլ է նա, որ էլի նոր կտակարանի ձևակերպումը շատ պատեհ է, որ ես հաճախ եմ օգտագործում, պիտի նայեք, պիտի նայեք եւ պիտի չտեսնեք։ Մայր Աթոռի ազատագրման գործընթացը սկսել է, ընթանում է եւ անխուսափելիորեն հասնելու է տեղ։ Հոգեվոր հավաքը դե ամեն կիրակի հոգեվոր հավաքը հենց հոգեվոր հավաք է։ Դե գիտեք, Էջմիածնի կենտրոնական հրապարակի գաղափարը դեռ ընթացքի մեջ է, կտեսնենք, կտեսնենք։ Նկատի ունեմ, գիտեք ինչ, այդ բաները, որ հայտարարվում է, ի վերջո պետքա նաև արձանագրել, որ դա նաև երկխոսություն է, չէ, հանրության հետ, եւ նաև որոշակի այդ գաղափարին հաջորդում են ուրիշ գաղափարներ, այդ գաղափարներին արձագանքելով մարդիկ ուրիշ առաջարկ են անում։ Այսինքն ամեն ինչ տենց կարծրացած չի եւ ինքը ճկուն պրոցես է։ Նկատի ունեմ, այնպես չի, որ որևէ որոշմամբ հաստատել ենք, որ էս, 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 էս։ Կարևորը, որ Հայաստանում հիմա ընդհանուր առմամբ ես պիտի ուրախությամբ եւ գոհունակությամբ արձանագրեմ, որ հոգեվոր նորոգման գործընթաց է տեղի ունենում։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, ես անձամբ մի քիչ այդ անձնական ընկալում է։ Ես ուրախ եմ առաջին հերթին նրա համար, որ իմ հոգեվոր կյանքը այսօր լիարժեք վերականգնվել է, որովհետև ես այսօր չեմ գնում պատարագների որպես վարչապետ, որ նստում են այնտեղ փողկապներով խիստ պատվիրակություններ։ Ես այնտեղ գնում եմ որպես Հայաստանյան առաքելական եկեղեցու շարքային հետևորդ եւ ինձ պահում եմ, կարող եմ պահել։ Ես այն մյուս ձևաչափերով չէի կարող այդպես պահել ինձ պատարագների ժամանակ, իսկ դրանից դուրս էլ պատարագի չէի կարող գնալ, որովհետև այդ ապահոգևորության, ապահոգևորականության մթնոլորտը որ կար, որ հաստատված էր, դա շատ մեծ արգելք էր։ Հիմա այդ արգելքը հաղթահարված է, ամենամեծ խնդիրը լուծված է, որ ես այսօր որպես Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու շարքային հետևորդ կարող եմ լիարժեք ապրել իմ հոգևոր կյանքով, եւ դա ամենակարևոր բանն է, եւ ես ուզում եմ դա տեղի ունենա ընդհանուր առմամբ Հայաստանի բոլոր քաղաքացիների հետ, ովքեր ունեն հոգևոր կյանք։ Եւ իմիջիայլոց, երբ որ ես ասում եմ, որ հանրահավաք չի դա, դա պատարագ է, եւ ես ուրախ եմ նաեւ, որ մեր կուսակցությունը, մեր համախոհները, նրանք, ովքեր հոգևոր կյանք ունեն, նրանց հոգևոր կյանքն էլ է վերականգնվում։ Ի վերջո, այդ ամեն ինչը բան չի, սա ձև չի, եւ ես անձամբ շատ բավարարված եմ, որ ամեն շաբաթ կարող եմ գնալ եկեղեցի, մասնակցել պատարագի, ծնկի գալ եւ այդ թվում մեղքերի թողություն ստանալ։